Շատ ուրախ եմ, որ Նոյանը միացել, նա միշտ եղել է շատ լավ թիմ, շատ սոլիդ թիմ, հենց կառուցման առաջին օրվանից, թե մենեջմենտը, թե խաղային արդյունքի առումով, այնպես որ ես ուրախ եմ, իսկ այս ժամանակահատվածում նա երիտասարդ ֆուտբոլիստներ են հավաքված, որոնց կարելի ասել մեծ մասի, որոշ մասին անձամբ գիտեն աշխատանքի ժամանակի ներդրումը, մնացածին իրենց թիմերում անցկացրած այդ խաղերի ընթացքում ես ասում եմ, որ ծանոթանում եմ, շատ ուրախ եմ, որ երիտասարդ մոտիվացված ֆուտբոլիստներ ենք։Սպասում ենք, այսինքն կփորձենք համալրվել, պետք է համալրվենք մեկ մարչով, ֆուտբոլիստներ համալրելը դա պրոցես է, կփորձենք, բայց ինձ համար այն ֆուտբոլիստներն, ովքեր թիմում են, ամենաուժեղն են, տվյալ պահին ամենակարևորն են, այդ առումով բնականաբար մշտական աշխատանք է դա, կփորձենք, բայց ես գոհ եմ ֆուտբոլիստներից, նախ ամենակարևորը գոհ եմ իրենց ցանկությունից, թե աշխատանքը սովորելու, դա առաջին նախապայմանն է առաջադիմելու, ես կենտրոնացած եմ այս լավ ֆուտբոլիստների աշխատանքի վրա։ Ֆուտբոլն ինքնին այդպես մեծ հոգեբանական խնդիր կարծում եմ չպետք է ամենայն դեպս առաջացնի, երբ որ թիմը 1, 2, 3 ինչ-որ խաղեր են լինում, որ անարդյունքները չեն լինում, որ սպասում ենք, քանի որ ֆուտբոլը ամենօրյա պրոցես է, խաղերը շատ են ու դու քո մանկուց դե արդեն հասոն ժամանակ կոպվում ես, որ անցած է մյուս օրվա մասին մտածել, այդ առումով չեմ տեսնում այս երկու օրվա ընթացքում երկու մարզումների որ ինչ-որ խնդիր կա, խաղեր են եղել, ճիշտ է, դրական հաղթանակ չի եղել, դրական արդյունք այսպես ասած եղել, բայց արժանի են եղել ավելիին, կարծում եմ, այդ խաղերի ընթացքում, թե սպասված այդ գոլերի, սպասված միավորների առումով բարձր են եղել, գրողներ են շատ ունեցել, հարվածներ, այսինքն խաղի առումով չեմ կարող ասել, որ հենց այն խաղն եղել պետք է հոգեբանական խնդիր առաջացնել, իանքեր հոգեպես ուժեղ տղաներ են, կոպած տղաներ են, չնայած երիտասարդ են, կարծում եմ, միասին մենք փորձենք նախ կրկնեմ, առաջինը բարելավենք մեր խաղը, բնականաբար արդյունքները տակ։ Հիմա արդեն մրցակցային փուլն է, ունիս ամսից մարզվում են, Բեռնոր են ծանոթանում, եղել են ինչ-որ հոգնածություն, բայց նորմալ է, քանի որ մաքսիմում աշխատում են, կարծում եմ, դա այն պրոցեսն է կրկին, որը պետք է միշտ փորձել, բարելավել, որ ամեն օր մարզման ամեն խաղին մաքսիմալ լավ մարզավիճակում լինեն, այս պահին չեմ նկատել համենայն դեպս վատ երիտական մարզավիճակ կարծում, բայց համենայն պետք է բարելավենք։ Բնականաբար յուրաքանչյուր թիմում կան ֆուտբոլիստներ, որ ավելի շատ են խաղում, այսպես ասած ավելի կարևոր են, ոչ մարդ չի, այլ կողքից, այսինքն ավելի շատ խաղացող ֆուտբոլիստներ կան, բնականաբար որակով լինում են տարբեր են ֆուտբոլիստները, բայց ինձ համար յուրաքանչյուրն է կարևոր, դա ուղղակի խոսքեր չեն, ֆուտբոլը թիմային խաղ է, այն ֆուտբոլիստը որ քիչ է խաղում, մարզմանն է օգնում, նա պատրաստ է մտնել իր քիչ խաղ ժամանակաթեկուզ օգնել թիմին, յուրաքանչյուրն է իրոք կարևոր, հիմա առավել ևս, քանի որ ես էլ նոր եմ հենց մոտիկից խաղադաշտում աշխատանքի ժամանակ ծանոթանում նրանց հետ և փոփոխություններ լինելու են, միշտ են լինում և չկա, կարելի ասել, չկա այնպիսի ֆուտբոլիստ, որ ինքը միշտ խաղալու է։ Պետք է փորձենք լավ ֆուտբոլ խաղանք, ես ասել եմ, ֆուտբոլիստներին էլ եմ ասել, պետք է լավ ֆուտբոլ խաղանք, բայց կրկնեմ, ասածս ամենօրյա պրոցեսում ուժեղանալ և շատ լավ ֆուտբոլ խաղալ, լինել առաջնության ամենա
այսպես ասած թիմերից, որ մրցակիցը մեր խաղից առաջ հաստատ իմանալու է, որ ուժեղ թիմի հետ է խաղում, թե գնդակով, թե առանց գնդակի, և պետք է այնպես լինի, որ վախ ունենան, այսինքն ոչ մեկի համար հեշտ չլինի, շատ լավ ֆուտբոլ խաղանք, և արդյունքի մասին այս պահին բնականաբար մտածում ենք, բայց այդ պրոցեսն է լավ խաղն է բերելու արդյունքի, կարծում եմ կարող ենք շատ լավ ֆուտբոլ խաղալ այս կազմում։ Մեր նպատակը հաղթելն է, բնականաբար, մենք ամեն խաղով մենալու ենք միայն հաղթելու համար, բայց ես ինչ նկատի ունեմ, որ բոլորի մեջ դա լինի, դա միայն ֆուտբոլում չէ, երբ որ պրոցեսը դու հաղթում ես պրոցեսում, քո հնարավորությունները, հավանականությունը շատ մեծ է, կհաղթես արդեն նպատակը, կհասնես նպատակին, այսինքն մեր նպատակը հաղթելն է, կենտրոնանալով պրոցեսի վրա, և փորձելու ենք միայն դրական արդյունք գրանցել, շատ ուժեղ հարցակցի դեմ խաղում։ Երկրպագուների համար է հենց խաղը, ոչ միայն մեր վարչական աշխատողների, ոչ միայն ֆուտբոլիստների բարեկամ ընկերներն են երկրպագում իրենց, այլ հաստատ կան երկրպագուներ, ովքեր հենց սկզբից ՆՈՒԱ-ի ստեղծման ընթացքում երկրպագել են, գալիս են խաղադաշտ, հաստատ կան երկրպագուներ, ովքեր իրենց սրտի մեջ, իրենց տներից նայում են, և ես չկանեմ, որպեսի մեր երիտասարդ ու լավ ֆուտբոլիստներին փորձեն գան մարզադաշտից, կարողանան երկրպագել այդ ուժը փոխանցել, և ֆուտբոլիստները